Հնար բաներ չկա, ասում եմ շատ լուրջ լսեք։ Աշխարհը կառավարելու մի քանի տեսակներ կա, կամ խումբը, կամ երկիրը, կամ ցեղը, կամ ժողովուրդը ղեկավարելու մի քանի համակարգեր կա։ Համակարգերից մեկը թեոկրատիան էր, աստվածպետությունը։ Եվ Աստված Իսրայելին ասում էր, ինչի եք դուք ուզում թագավոր ունենաք, ես ձեր թագավորն եմ։ Սա մի երկիր էր, որը կոչվում էր թեոկրատիա, աստվածպետության ձևն էր։ Երբ որ դժվարություն էին ունենում, աստծուն էին հարցնում, աստված այդ երկիրը ղեկավարում էր։ Կա նաև ուրիշ ղեկավարման համակարգեր,
օրինակ թակավորությունը այսօր մեր այսօրվա աշխարհում շատ հայտնի մի քանի երկրներ կան որ թակավորություն են մեկը իսպանիան անգլիան կամ միացյալ թակավորությունը հոլանդիան բելգիան եւ այլն սրա թակավորություն են թակավորը ոչ մի բանի չի խառնվում կառավարման գործերով բայց ինքը ցանկացած պահի կարող է միջամտել եւ տակնու վրա եղած ժողովրդին հանգստացնել ղեկավարների փոխել եւ այլն սա թակավորության եւ դեմոկրատիայի միացման մի հետաքրքիր տեսակ է օրինակ անգլիայում վարչապետին ընտրում են բայց թագուհի երբ ուզի կարող է վարչապետին հանել ուրիշ տեսակ էլ կա ղեկավարման ձև որը ասում են դեմոկրատիա Ճիշտ ասած ես լավ չեմ հասկանում մեր երկիրը ինչ է, սաղի խառնուրդն է։ Դեմոկրատիան ինչ է, իրանք նախագահ են ընտրում, կամ մի որոշում պետք է կայացնի, դիմում է ժողովրդին այդ նախագահը, քվեարկում են, որը լավա տենց անում են։ Այս է ղեկավարման ձևը, մեթոդը։ Բայց ուրիշ տեսակի մեթոդներ էլ կան ղեկավարման։ Օրինակ Ինչ տեսակ է Ճապոնիան։ Ճապոնիան հնազանդության մեթոդով է ղեկավարում։ Հնազանդություն։ Օրինակ, իրանք անհնազանդ ժողովուրդ են, բայց որ կայսրն ասել է, «Ես քաղաքի պետ եմ, ես ինչ նա, դրա համար այդ ինչին լսում են, չեն էլ ճանաչում ով է, իրանք չի էլ հետաքրքրում»։ Սա կոչվում է հնազանդություն։ Վերին աստիճանի հնազանդ է։ Ճապոնիայում առաջին միլիոնատերը, որ միլիարդատեր եղավ, մարգարիտներ էր սարքում եւ վաճառում էր, շատ հարուստ մարդ էր։ Այս եվրոպացի հարուստները գնացել են, որ սրա սենյակը տենա, տունը, շատ սիրուն լավ տուն ա եղել, ներս է եղել ճիշտ ճապոնական ընտանիքի նման։ Մահճակալ չկա, աթոռ չկա, սեղան չկա, հարուստ մարդը գետինը նստած հասակ երի։ Ինչի համար, որտեվ իրանց կայսրը, իրան չի ասել, դու կարաս այդ նոր բաները ունենաս, ինքը հին ձևով շարժվում է, սա հնազանդության հետաքրքիր դրսևորում է։ Կա մի ուրիշ տեսակի ղեկավարման ձև, ընտանիքը, մի անգամ պատմել եմ, այս աստվածամոր առիթով ուզում եմ կրկնել։ Օրինակ իմ հորեղբորս կինը ղեկավարում էր բավականին մեծ ընտանիք։ Շատ դժվար էր ընտանիք։ Ինչ սիստեմ էր կիրառում։ Լուր մնալու սիստեմը։ Ոչ մեկի վրա չէր խոսում, ոչ մեկին դիտողություն չէր անում, լուր նստում էր։ Բոլորը սսկված գալիս էին իրան պատմում, պատմելուց լսում էր։ Ու ամբողջ այդ ընտանիքը դժվար ընտանիք էր, ինքը կարողանում էր աստվածային զորությունով ղեկավարել, լուր մնալով։ Եսի մեր հայկական ընտանիքներում շատ բնորոշ ղեկավարման ձևը։ Եվ ես ղեկավարման ձևը սրանք սովորել են աստվածամորից։ Այն մի անգամ է խոսել աստվածամայրը, հիշում եք, ասում ես մարդիկ, Քյասիպ են, գինին վերջացել է, գինի չունեն։ Հիսուսը շատ կոպիտ խոսաց, ասեց ինձ ու քեզ ինչ, ինքը ինչ է հրաման տալի։ Այդ մարդկանց ասում է, ձեզ ինչ ասի անեք, արեք։ Այսօր աստվածամոր պատգամը ճիշտ բոլորի սա է, ինչ Հիսուսը ասում անենք մեր ամբողջ կյանքը, մեր ընտանեկան կյանքը, մեր դրսի կյանքը, մեր արտաքուստ երևացող կյանքը ու չերևացող կյանքը, սրտի մեջի կյանքը, բոլորը կլինի ներդաշնակ մի վիճակ։ Հին գրություններ կան, որոնց մեջ շատ հետաքրքիր է աստվածամոր դիրքորոշումը։ Ինքը մեծ մասը նուր էր մնում։ Այս ձևի ամենալավ է այդ Մել Գիբսոն, հա, դրա ֆիլմն էր Լուր աստվածամայրը ու բոլոր առաքյալներին ինքը հավասարակշիռ էր պահում։ Սա շատ կարևոր բան է։
Մենք այնքան ենք խոսում, որ մեր երեխեքը զզվելով թողում կան մեր տնից։ Մեզ թվում է, որ ճիշտ բաներ ասեք, ամեն բան ճիշտ կլինի։ Դեց մեն չկա, այդ մենք ենք հնարել։ Հավատացնում եմ, որ դա մեր հնարած ձևն է։ Աստվածամայրը իր խոնարհությունով կարողացավ այդ ընտրանի 12-ին հավասարակշիռ պահել։ Եվ կարողացավ նրանց հայացքը երկրային դժվարություններից, երկրային հալածանքներից, երկրային բարդություններից ամեն ժամանակ ուղղել դեպի երկինք, որտեղ Հիսուսն էր։ Մենք ասում ենք, հայր մեր, որ երկնքում ես, չէ՞, երկրային բաներին չենք կարում դիմանալ, ոչինչ, որ չենք կարողանում դիմանալ, բայց ինչի չենք ասում, Հիսուս ջան, մեզ ուժ տուր, որ կարողանանք դիմանալ, մեզ զորություն տուր, որպեսի կարողանանք դիմանալ։ Ուրեմն, այս լուր մնալու ղեկավարելը շատ բարդ, դժվար և աստվածային առաջնորդություն պահանջող բանը։ Մեր ժողովուրդը այս բանը, պարգևը, շնորը, աստվածային այս գործադրումը մոռացավ։ Ինչի համար, որտեղ առաջ եկան նոր սերունդներ, այս նոր սերունդները ասին, ձեր ժամանակը ուրիշ էր, հիմա ուրիշ է, ի՞նչն է ուրիշ, ոչ հիմանը ուրիշ չի։ Եվ այսօր մենք դժբախտաբար ասենք, որ աշխարհում թեոկրատիա, աստվածպետության այդ համակարգը ոչ մի երկրում չկա։ Եղել է որոշ ժամանակ Բելգիայում, չեմ երևի պատմել եմ, թագավորը քրիստոնյա էր։ Իր ռոճիկը, որ պետությունը ռոճիկ էր տալի թագավորին Բելգիայում, ամբողջովին տալիս էր երեխեքին, որպե խնամ, որպե վարի, կանանց ու երեխեքին, 700 երեխա իր ռոճիկով ապրում էր ու կրթություն էր ստանում։ Այս մարդը երբ որ մահացավ, ամբողջ սուկ մուկ հայտարարել են, թե չէ, ամբողջ երկիրը լացել է, ուտեղ տեց մարդ այդ ժամանակները, նոր ես մի 20-30 տարի, աշխարում ատենց մարդ չի եղել, իդքան Աստծուց վախեցող, նրա պատվիրանները կատարող և Աստծու առջև խոնարհվող մարդ։ Սրանք ցցուն օրինակներ են, որ երկիրը կարող է փոխվել աստվածպետության, եթե նրա ղեկավարները, մասնավոր թագավորը, թագավորությունը մի քիչ ուրիշը, խոնարհվեն Աստծո նրա առարչական զորության և աստվածային փառքի առջև։ Ուրեմն ես երեք պատգամ եմ պատրաստել, ես մեկն եմ։ Ես շատ կուսեմ, որ Աստվածածինը մեր աչքերի առջև օրինակ լինի, խոնարհության օրինակ։ Նայեք, ոնց են հավաքվել այդ 120 հոգին վերնատանը, ոչ ոք չգիտի, բայց մեջտեղում մենք տեսնում ենք Տիրամորը, չէ՞, Աստվածամայրը, սաղին համախմբել է, չի թողել ցրվել, որպեսզի երկնքից սպասեն այդ զորությանը, որ պիտի գա։ Տերը մեզ էլ Սուրբ Հոգու զորությանը սպասելու ողորմություն անի։ Որքան էիր դու աչքով, որքան էիր դու բարի, Yeah.
Այսինքն մեր եկեղեցու հայրերը է հնադարից այս 2000 տարի հավատացել են որ եւ ապացույցը ունեն եթե չեք հիշում ես կարամ կրկնեմ որ Աստվածամայրը ծնելուց առաջ էլ ծննդից հետո էլ հույս է եթե չեք հիշում կարճ պատմեմ Ես այ մարգարեն ասում եմ որ ահա կույսը պիտի հղիանա ուրեմն ինչ ենք հասկանում որ հղությունից առաջ են հետո է կույսը հետո ինչ ասում ահա կույսը պիտի ծնի չի ասում կույս պիտի ծնի հետո կնիկ պիտի դառնա ծնելուց հետո ասի մեր ականջներին միշտ օղանենք եւ մեր եկեղեցին դրա համար ասում է միշտ կույսը Մարիա ճիշտ է Հետո ժողովրդի մոտ տեսակ տեսակ խոսակցություններ կար անցյալ անգամ ստեղ մեկն էլ եկել էր հերոս մարդ էր երևի ասում էր աստվածածինը լիքը երեխեքա ունեցե բան ինչի՞ց է գալի այս խոսակցությունը շատ կներեք ավետարանը լավ չի մանալուց է գալի ես ուզում եմ միած սաղմոս կարդամ 22-րդ սաղմոսը Աստվածիմ, Աստվածիմ, ինձ ինչու թողեցիր։ Հիսուսի խոսքերն է, հիշում եք։ Ու այն սաղմոսները, որտեղ Հիսուսի խոսքերն էր, հրեաները անվանում էին Քրիստոսի մասին եղող սաղմոսներ, կամ մեսիական սաղմոսներ էին անվանում։ Ինձ փրկելուց, բռնելուց խոսքերից հեռու եղար։ Ով իմ Աստված, ցերեկը քեզ եմ կանչում, չես պատասխանում։ Գիշերը կանչում եմ ու չեմ դադարում, բայց դու Սուրբ ես, դու բնակվում ես Իսրայելի գովաբանությունների մեջ, մեր հայրերը քեզ հուսացան, հուսացան ու փրկեցիր նրանց, քեզ աղաղակեցին ու ազատվեցին, քեզ հուսացան ու չամաչեցին, բայց ես որդ եմ, բարդ չեմ, Մարդուս մեջ կամահրված, ժողովրդների մեջ անարգված, ամեն ինձ տեսնողները ինձ ծաղր կնեն։ Հիշում եք Հիսուս երբ որ խաչի վրա էր, ովքեր անցնում էին, ծաղրում էին, չէ՞, ինչ էին ասում։ Այդ ծաղին բուժում էիր, բաքես քիչ ես ազատում։ Էսա, ուրեմն եթե հանկարծ ինձ ու քեզ ձեռառնեն, մենք պետք է ինչ անենք։ Մենք ցույց չպետք տանք, բայց սրտի մեջ դի ուրախանանք, ասենք որ մի քիչ ուրեմն Աստծուն նմանենք։ Շրթունքները բացում են, գլուխները երերացնում, ասելով՝ Տիրոջը հուսած, թող փրկե նրան, թող ազատե նրան, որովհետև նրան հավանեց։ Բայց ինձ մորս արգանդից հանողը դու ես։ Մորս ծիծը եղած ժամանակ դու ինձի հույս տվիր։ Ուրեմն հին ժամանակները եկեղեցի չեն թողել մտնել, մկրտության մեր տպագրած գրքի մեջ է, որ գրել է Տերենիկ եպիսկոպոսը, գնացել են եկեղեցուց հեռու մի չոլումը, չոլ գիտեք, հա, վայրի մի տեղ, ծունկենի չէ, ու այդ դարձի եկողը արտասանել է հետևյալ բառերը, որ հիմա մկրտության մանում կա։ Արգանդից ես քեզ հանձնվեցի, իմ մորս որովայնից դու ես իմ Աստվածը։ Մի հեռացիր ինձ մե, որովհետև նեղությունը մոտ է, որովհետև օգնող չկա, շատ զվարակներ չորս կողմս առին, բասանի ցուլերը ինձ պաշարեցին, իրենց բերանը իմ վրա սպացին, հափշտակող մռնչող առյուզի պես։ Ջրի պես թափվեցա, ամեն ոսկորները սքանդվեցին, սիրտս մոմի պես եղավ, հալեց փորիս մեջ, չորացավ իմ ուժս հողի ամանի պես, լեզուս քիմքիս փակվեց, և ձիս մահվան հողը դրիր, վասնզի շները չորս կողմս առին, Չարելու ժողովը զիս պատեցին, ձերքերս, ոտքերս ծակեցին, սրանից պարս, որ Հիսուսի մասին է խոսքը անհնար է գտնել։ Սաղմոսը Դավիթն է գրել, բայց Դավիթի ոտքերն ու ձերքերով է ծակել, ով կարար ծակել, ինքը թագավոր էր, ուրեմն էսի Հիսուսի մասին է։
Նրանք նայում են ու տեսնում են ինձ։ Իմ հանդերձներս իրենց մեջ են բաժանում, պատմուճանիս վրա վիճակ են ձգում։ Հիշում եք հա այդ տեղը, ուրեմն շորերը այն ժամանակ ամենաթանգն էր, այդ որ ասում են Հիսուսի առջև էին նետում, չէ՞։ Այդ իր ամենաթանգ հարստությունն էր, բայց բաժանեցին շորերը, հիշում եք ինչ եղավ, ասեցին այս պատմուճանը մի հատ է, հա, լրիվ գործածա, եկեք գուշգիր գցեք ու մնգնի թո վերցնի, չճղեք։ Բայց դու ովտեր մի հեռանար ինձնից, ով իմ զորությունս շուտով ինձ օգնության հասիր։ Հիմա ոմանք ասում են, ինչ կապ ունի էսի, որ աստվածածին երեխեք ունեցել է, թե չէ։ Հիսուսն է ասում, որ չի ունեցել, այ։ Իմ անձս սրից ազատի և իմ նման միամորը շան ձեռքից։ Ինքը միամոր մամայի մինուճար տղեն էր։ Ուրեմն ես շատ եմ ուզում, որ մենք հակառակությունների դեմ չվիճենք։ Մարդկանց ասենք, ինչ կլնի, արի այդ 20 սաղմոսը, 23-րդ սաղմոսը, ես ու մասին ասում, ձեռքերս ծակին, ոտքերս ծակին, ասենց 4 կողմս շարվեցին, ինձ էին նայում, հիշում եք, այդ սաղ պատմությունը խաչելիության, և ինքը ասում, ես մամայի միակ երեխեն էի։ Ուրեմն այն օրը պարկած մտածում եմ, ասում եմ, հանգարց մի ամորը չներ, Հիսուսը ուրիշ, մենք էլ Հիսուսի աղբերներն ենք կամ քույրերն ենք, չգիտեմ, ոնց ուզում եք, կամ բալիկներն ենք, հա, բայց Աստվածածինը ոնց ուզում ես գցի մեր մամանը, ճիշտ է, էսի մեզ ուրախացնում է, և էսի անհնարը դարձնում, որ ինքը 20, 30, 40 երեխա ունենար, բայց ինքը քան երեխա ուներ, միլիոններով, չէ, այս բաները երբեք չմոռանաք։ Thank you.
հավատամ, այս աստվածածինը ինչքան տոնը լինի, այդ բանը հիշեք ու աշխատեք կատարեք։ Այսօրվա տոնը կամ վաղվա, հա, արդեն այսօրը, շատ կարևորը այս ավետման տեղը, մենք երբեմն իսկապես ասում ենք, դե բացառիկ բանը ղեմա, և միջնադարում մինչև միջնադար բան մարդիկ տարունակ մտքեր են ունեցել, մեր հայրերն ասել են, որ աշխարհի կենտրոնը աստվածամոր արգանդն է եղել, աստվածածինը ուր գնացել է, Հիսուսն էլ հետն է գնացել, տենց բան չի եղել, արարիչ աստվածը մի կնոջ ոտքերի շարժումով տեղափոխվել է, սա շատ տիեզերական երևույթ է, մարդիկ էլ մտածել են, թե քրիստոնյաները չեն ճոգում, որ արևն է կենտրոն, երկիրը պատտվում է նրա շուրջը, այ լավ են, չուկել են, աստված մեզ ողորմություն անի, որոտախոս է կեղը մի քիչ էր, ուզում եմ այդ պատգամը կարդամ։ Վեցերորդ ամսու մեջ Գաբրիել հրեշտակը Աստծուց ուղարկվեց Գալիլեայի մեկ քաղաքը, որի անունը Նազարեթ էր, մի կույսի, որը նշանված էր մի մարդու, նրա անունը Հովսեփ էր, Դավթի տնից, և այն կույսի անունը Մարիամ էր, ու հրեշտակը նրան գալով ասեց, ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ օրհնյան ես, մինչև շարունակել է մի գաղտնիք ասեմ, այս ողջույնը բոլորիս է, որտեղ Աստված Քրիստոսը հավատքով մեր սրտերի մեջ է բնակվում, փառք Տիրոջը, այս գաղափարը մեր սրտերից հանենք, մենք դառնում ենք անաստված, հիշում եք պատարագի մեջ ինչ ենք երգում. Քրիստոսի մեջ մեր հայտնեցան, հայտնվեց, ստից չի, սաղ մտածում է, ոտին ներշնչանքը, ոչ, դա Քրիստոսի հայտնությունն է, և այդ հայտնությունը մենք նաև Քրիստոսին ինչ ենք անում, հիշում եք, ուտում ենք նրա մարմինը, խմում ենք նրա արյունը, ուրեմն այս ողջույնը ինձ ու քեզ վերաբերվում է, Տեր այս ողջույնի մեջ հավատարիմ հաստատ մնալու բոլորիս շնորհք ու ողորմություն անի։ Հենց ասում է այդ հրեշտակին տեսա, այդ խոսքի վրա շփոթվեց, և ինքն իրեն մտածում էր, թե ինչ պիտի լինի այս ողջույնը, հրեշտակը նրան ասեց, մի վախեցիր Մարիամ, Աստուծմե շնոր գտար, այսօր քույրերից մեկը ստեղ ասեց, չէ որ ինքը ընտրված էր, ես ձեզ հավատացնում եմ, որ ինձ դիտ շատ խելոք, առողջ, մարդիկ են եղել իմ տարիքում, և որ 1976 թվականի, շատ հարուստ, շատ գեղեցիկ, շատ պաշտոնով, Աստված մեզ բոլորիս ընտրել է սիրելներ, եթե Աստված մեզ ընտրած չլներ, մենք այսօր ստեղ չենք կրնի, այսօր մենք տարբեր տեղերից Հայաստանի հավաքվել ենք, որպեսի մենք ասենք օրհնյան լինի քո այդ արգանդդ, այդ կուրսկդ, որ կաթ ես տղե, աշխարը ստեղծող Աստծուն, այս խորհուրդը ինչ է, ահավորը, անընկալելի, անըմբռնելի, բայց փաստը, դու ասում է Աստծուց շնորհք գտար, ահա պիտի հղանաս, որդի պիտի ծնես, նրա անունը Հիսուս պիտի դնես, նա մեծ պիտի լինի, բարձրելու որդին պիտի ասվի, Տեր Աստվածը պիտի տա նրան իր հոր Դավթի գահը, Հակոբի տան վրա Հավիթյան պիտի թագավորի, նրա թագավորությունը վերջ պիտի չունենա։ Ես ճիշտ ասած, ունակ չեմ ասի մնացած ավետարանները, բայց Հովհաննու ավետարանը մի քանի անգամ ձեռքով արտագրել էի, միատ
տուն ասեմ, տենակ հիշում եք։ Ասում է եւ նրա պատվիրանը հավիտենական կյանք է։ Աստված մեզ պատվիրան ա տվե, օրենք ա տվե, որ մենք հավիտյան պիտի ապրենք, խարբ տիրոջը։ Հիմա էլ ասում է, որ մեր թագավորը, Մարիամին ասում է, Հակոբի տանը վրա, հավատացյալների վրա հավիտենական թագավորություն պիտի հաստատի ու պիտի չավերվի։ Այդ թագավորությունը պարզ ասում է, վերջ պիտի չունենա։ Մարիամը ասում է հրեշտակին, ինչպես պիտի լինի այդ բանը, որովհետև ես այլ մարդ չեմ իմանում։ Հրեշտակը պատասխան տալով ասեց նրան. Սուրբ Հոգի Աստվածը պիտի գա քեզ, բարձրելու զորությունը քո վրա Հովանի պիտի լինի, այն քեզնից ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի ասնի։ Հայերեն, որ թարգմանենք, եբրայերեն էսի հասկանում էին, որ մեզ դրա համար Հիսուսին դատին, չէ՞, ասեց Աստծո որդի է, հիշում եք, ասեցին, դու քեզ Աստծոն հավասար ես անում, դու քեզ Աստված ես դարձնում։ Ըստեղ ի՞նչ է ասում։ Ասում է, Աստված մեջը տա գալու, Աստված քո ներսը պդի բնակվի և իր թագավորություն պդի հաստատի, որ հավիտյան պիտի մնա։ Այստեղ պատմում է, նաև հրեշտակը Եղիսաբեթի մասին, նա իր պառավության ժամանակ արու զավակով հղի է, սա այն ամուլ ասվածի 6-րդ ամիսն է, որտեղ Աստծո մոտ ոչ մի բան անհնար չի։ Հիշում եք այդ նարեկացու այդ աղոթքը, չէ՞, քո համար չկա անկարելի ու անհնար ոչինչ, ճիշտ էս վիճակն ա մեր։ Մարիամը ի՞նչ ասում։ Մարիամը ասում ա, ես տիրոջ աղախին եմ։ Ի՞նչ բան ա աղախին։ Աղախինը առանց քննարկելու ծառայում ա տիրոջը։ Ես հայերեն, որ մեր լեզվով ասենք, ես ամեն բանում քեզ պիտի ծառայեմ, ամեն բանում քեզ պիտի ենթարկվեմ։ Տեսեք, մենք բոլորը շնորհակալ հույսեր ենք, որ Աստված մեր մեջը ապրում, չէ՞, բայց ես երկրորդ մասը անում ենք, ինչ Աստված մեզ ասում անում ենք, թե կեսը անում ենք, կեսը պահում ենք, կեսը թաքցնում ենք, կեսը հպարտանում ենք, ես ինչը չկարացանի ես եմ անում, մեր անձը ուրիշ մի բանը, աղախնի ես խոնարությունը, որ ունենանք, մեր բոլոր հարցերը, թե ազգային հարցերը, թե ամեն տեսակի հարցերը Աստված լուծում ա տալու, Տերը թող մեզ առաջնորդի։ Ամեն։ Ես փոքրիկ պատգամը ավարտելուց առաջ ուզում եմ մի հատ խնդրանք ներկայացնեմ ձեզ։ Սիրելի եղբայրներ և քույրեր, մենք Աստծո որդիներ ենք Հիսուս Քրիստոսով եղած հավատքով։ Ամեն։ Հիմա լավ, մենք որ Աստծո որդի ենք հասկացա, Աստվածածին ով էր։ Մեր մայրը։ Աստվածածինը Հիսուսի մաման էր։ Բայց ինչ ասում, մեզնից բարձր ա, չէ՞, պաշտոնը։ Ասում ա, ես տիրոջ աղախին եմ։ Աղախինը չի քննարկում, հապա պահում ա, կատարում ա և վարձատրություն էլ չի սպասում։ Մի հատ նորից ասեմ, աղախինը չի քննարկում տիրոջ խոսքը, անկեղծ սրտով այդ բանը կատարում ա և չի սպասում, որ իրան վարձատրել։ Տերը մեզ էլ այդպես ընդանալու շնորհակալի։ Ինչ սխալներ էր, որ մինչև այսօր արել ենք, թող Հիսուսի հավիտենական արյան ողորմությամբ մեզ բժշկություն անի։ Ամեն։